Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Միշտ սիրելի եւ անկրկնելի։ Եթե իմ հետ ես Լուիզա։ Իհարկե ոչ, Չարենց։ Յուրահատուկ տեխնոլոգիայի ողջման շնորհիվ ատմարտին ահատնդիր արևածաղկի համեղ եւ օգտակար սերմերը ունեն անկրկնելի համ եւ բազմազան տեսականի։ Հատնդիր, ծովային աղով, գծավոր եւ սպիտակ ատմարտինը բոլորի քիմքին հարիր։ Չարենց, քանի որ այստեղ հարմար չի, առաջարկում եմ գնանք մեր տանը, հանգիստ նստենք եւ վայելենք ատմարտինը։ Լուրջ, հացել կուտենք։ Ատմարտինան կշտացնում է նաև։ Հավատարիմ մնալով կերամակասը միշտ տարբերվող կարգախոսին, տեսականիով եւ կոնցեպտով տարբերվող այս սրահ իր սպառողներին է առաջարկում բացառապես եվրոպական արտադրության պրեմիում դասի բրենդներ, ինչպիսիք են. Լեհական Տուբածին, Պարադիշ, Նյու Թրենդի, Մասի, իտալական Կատալանո, Գալասիա, իսպանական Իմեքս Պրոդակտս, Սոնյա, գերմանական Տեցե եւ մի շարք այլ առաջատար արտադրողների բրենդներ։ Կերամակասը, Դավիթ Անահիտ 23, կոտորակի 7։ Էքստերիեր խանութների ցանցը ներկայացնում է ներկերի եւ դեկորատիվ ներկերի էքսկլյուզիվ եւ բազմազան տեսականի։ Ներկերն առանձնանում են իրենց բարձր որակով, էկոլոգիապես մաքուր հումքով եւ բարձր ծածկողականությամբ։ Կան նաեւ իրենց տեսակի մեջ եզակի ներկեր, ձյունաճերմակ, կատարյալ սպիտակ, լականեր, հետքեր չպող, ինչպես նաեւ երեխաների խաղալիքների եւ մանկական կահույքի համար։ Մի խոսքով, Լուիզա, էքստերիերում կգտնես այն ներկերը, որը փնտրում ես։ Դու ամեն օր ներկես չփնտրում։ Չարենց, զգացել ես յուրաքանչյուր նկարանման օր մեր տաղավարը ալձևի է ձևավորվում Վեգա հումի կողմից։ Այո, Լուիզա, ոչ չեմ նկատել, ասեմ ավելին, ես հենց սրա համար եմ գալիս նկարահանումների, ասեմ ավելին, ասելով Վեգա, արդեն հասկանում ենք ոչ միայն էլեկտրոնիկա եւ կենցաղային տեխնիկա, այլ նաեւ Վեգա հում ձևաչափը։ Այլ կերպ ասած, Վեգա հում ապրիր հարմար։ Թեյ դա անգլիական բրենդը ներկայացնում է հատուկ Հայաստանի համար մշակված հայկական թեերի կոլեկցիան։ Տեսականին բաղկացած է ուրցնանա, չիչխան դեղց եւ անտարային հատապտուղներ բուրգաձև փաթեթներից։ Թեյերում օգտագործվում է միայն բնական հումք, ալպիական գոտում աճող ուրցնանա եւ արարատյան դաշտավայրում աճող չորացված մրգեր եւ հատապտուղներ։ Ջերմացրեք ցրտաշունչ երեկոները թեյ դա թեյերով։ Պոմիկս գազավորված մրգային գինիները միակն է շուկայում եւ պատրաստման յուրահատուկ տեխնոլոգիայի շնորհիվ պահպանում է հայկական եւ արևադարձային մրգերի թարմ համն ու բույրը։ Պոմիկս նուրն առանձնանում է իր ներդաշնակ թթվությամբ, թարմ նռան բույրով եւ երկար պահպանվող հաճելի հետամով։ Պոմիկս դեղցն իր մեջ արտացոլում է հայկական դեղցի ամբողջ առանձնահատկությունները։ Պոմիկս մանգոն պատրաստված է արևադարձային մրգերի սիրահարների համար եւ ամեն կումը արտահայտում է մանգոյի ամբողջ յուրահատկությունները։ Օսել խանութ սրահների ցանցը հանդես է գալիս սմարթֆոնների եւ խելացի սարքերի մեծ տեսականիով։ Կատարեք 10,000 եւ ավել գնում Օսել վաճառասրահներից եւ հնարավորություն կունենաք մասնակցելու խաղարկության, որտեղ կարող եք շահել iPhone 14, վերջին սերնդի AirPods, Apple Watch։ Օսել խանութ սրահներից կարող եք գնումներ կատարել նաև առաքման եղանակով։ Այսինքն, այլևս կարիք չկա խցաններով հասնել Օսել խանութ սրահներ։ Օսել թիմը շատ արագ կկազմակերպի ձեր առաքումը։ Օսել, քեզ հասանելի, դու հասանելի։ Հաջորդ համարն եմ ուզում ներկայացնենք հեռուստադիտողին եւ այսպես պատկերացրեք հարգելիներս դեպք Հայաստանի հեռավոր գյուղերից մեկում։ Ռիպսիկ, մի հատ կոֆե դիր, էլի կոֆե դիր, ենք կոֆե ես դրիմ, Ռիպսիկ։ Այ ապավեն Կուռնուզյան ջան։ Այ բոլորը ձեզ ապավեն լինենք, առավոտից արդեն 7 բաժակ խմել եք, ցավը տանեմ, ձեզ վատ չեք զգում։ Հələ վատ եմ զգում, բա ինչ եմ անում, ենքան վատն է կոֆեց, վատ եմ զգում ինձ։ Բայց ոչինչ, բեր, բեր գվսնենք։ Այ ապավեն Կուռնուզյան, դրա ժամանակը չէ, նախարարությունից գալիս են հեսա ստուգումներ անեն, է։ Ոս է, կակովը, ոս թե։ Բա։ Լուրջես ասա։ Ասմա գյուղացնից բողոքները հնչել գնացել են գալիս են հեսա։ Ո՞ս է բողոք, ո՞ի ես մեր գյուղացիքի ցավը տանամ։ Բողոքել են անտաշները, բայց ի՞նչ են արել։ Լավ, թե ոչինչ, դրանց էլ մի հատ են կոֆես կդնես, կխմեն մի շաբաթ իրաց վատ կզգան։ Դա ի՞նչ ապավեն, ո՞ս
Հասելու քո ժամանակ չգնամ կանչեմ։ Դո գնա կանչի դրան, հա։ Վայ, բարև ձեզ, համեցեք, համեցեք։ Ուզում եք կոշիկները թանեք, գնամ դամաշտիկ վերեմ։ Չէ, չէ։ Սենց լավ է, մենք սենց էլ կնստենք։ Բարև ձեզ, համեցեք, եկեք նստեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ 1250 բարև ձեզ։ Նստեք։ Նստեք, դուք էլ նստեք։ Պարոն Կուռնուզյան։ Այո։ Մենք ուրեմն նախարարությունից ենք։ Ստուգումներ ենք անցկացրել ու եկել ենք ձեզ մոտ։ Շատ լավ է, կարե ղուրբան քեզի, բա ոնց, պետք է ստուգումները անցկացնեք, բա ուրիշ բան չեք անցկացնելու, տոներ ոչ եք, բա ոնց ցավտարը, շատ լավ է կարել, միջև այդ մեր սուրճ բանանենք, ռիփսիկ ջան, ենք հոմի ատեն վատ են, չատ բանա են, ոչ եմ, այդ կոֆե ես մեր լավ, մեր դիշ, հիմիկս կբերեմ։ Ասեք։ Տեսեք, պարոն Կուռնուզյան, կան բողոքներ, ես առաջարկում եմ սկսենք հարցերից, այդ հարցերն էլ սկսենք ամենասկզբից։ Հա, քուրս, բայց հենց սկզբից էլ պետք է սկսենք, ով վերջը չեն սկսելու։ Ինչ ունի սկիզբ, այն ունի շարունակություն։ Շատ լավ։ Այո։ Տեսեք, դուք գյուղացիներին խոստացել եք, որ խաղահրապարակ եք սարքելու երեխաների համար։ Բնավ։ Ինչու՞ չեք սարքել։ Սարքել եմ, ո՞վ ասում չեմ սարքել, սարքել եմ, բոլբոլ սարքել եմ, ցավ տանեմ, հիրավի, հիրավի, անտարակույս։ Դուք գարաժներ եք սարքել այդ տարածքում։ Հա, գարաժներ։ Բա գարաժն է ցավը տանեմ, բա մենք երեխա ժամանակ չեք հիշում, որ խաղում ենք գարաժների վրա։ Գարաժներից գլխի կցվում ենք ավազի մեջ, բադմինտոն ենք խաղում, վոլեյբոլ, բանկենբոլ, գարաժների վրա ենք սաղացել խաղացել, ֆուտբոլ, ամեն ինչ խաղացել ենք, իհարկե հետա խաղարապարակ ձզի։ Պարոն Կուռնուզյան, այստեղ թղթերի մեջ գրած է, որ դուք գյուղապետարանի բյուջեից 10 միլիոն դրամ եք վերցրել, որպեսզի փոսերը լցնեք։ Այո, այո, ես վերցրել եմ 10 միլիոնը, որպեսի 10 միլիոն դրամը վերցրել եմ, որպեսի փոսերը լցնեմ, այո։ Բա ուրա, փոսերը չեք լցրել։ Լցրել եմ, այս հավատանեմ, ոչ չեմ լցրել, պրոստը էտի օգուտ չի տալի, այդ փողը լցնում ենք փոսերը, անձրևը գալի թերչվը, թերչումա պճաստում ենք, իմ ժոգել եմ ուրիշ բանապետ, կտա շեղ դենապետ, Այստեղ տված է, որ բյուջեից վերցրել եք 5 միլիոն դրամ ֆուտբոլը զարգացնելու համար, բայց չգիտես ինչու ձեր գյուղում անգամ ֆուտբոլի դաշտ չկա։ Այ ցավը տանը, բա դե գիտես ինչի ատենց, որտեվ ես այդ վերցրել եմ, ճիշտ է, բնավ վերցրել եմ, ես ու կինս թռանք ես վերջի աշխարհի խաղերին, բան Դուբայ ես որեղամ։ Դուբայում գնացինք, նայեցինք սաղ ֆինալը, Մեսին ոնց է խփում բան անում, եկել ենք սաղ գյուղին, պատմել ենք, որ ֆուտբոլը զարգանալ։ Հետո զարգացավ։ Դե այտենց հո արագ չի զարգանա, ցավը տանեմ, Պադմասկովյանը հո մի օրում չեն սարքե, ցավը տանեմ։ Էնա կոֆեն բերեց, շատ անուշ կոֆե է, լապ խմեց։ Հրազված հետնի է, Էվան, սերվիս։ Շնորհակալություն։ Վերջերս դուք գնել եք Range Rover մակնիշի ավտոմեքենա։ Բնավ, բնավ։ Ինչի համար։ Այո, ես գնել եմ Range Rover Sport-ը, գնել եմ գյուղատնտեսությունը զարգացնելու համար։ Այո։ Հասկացա, ինչ կապ ունի Range Rover-ը գյուղատնտեսության հետ։ Ասեմ ցավը տանե, որ հանդերում գյուղացիք վատ աշխատեն, նստեմ Range Rover-ըս գնամ այդ սաղին տպեմ։ Պապայի արա։ Տես չէ աղջի։ Այ ես իմ աչքով եմ տեսել, հազար անգամ լղկել է։ Հա։ Հելել եմ մեջտեի ռենջովս։ Պարոն գյուղապետ, գյուղապետարանի բյուջեից վերցրել եք գումար, որպեսզի նոր տարվա զարդարանքներ անեք։ Արել եմ, ցավը տանեմ, արել եմ, հիրավի։ Հա, մեր գյուղի հավերի վրա լուսեր եմ քաշել։ Հա։ Հավերի համար չէ։ Հա, հավերի վրա լուսեր եմ քաշել, որպեսզի ավտոյի տակ չընկնեն, էլի ցավը տանեմ։ Ավելի լավ չեր լինի, դրա փոխարեն փողոցները լուսավորեիք։ Չէ, ցավը տանեմ, այտեն շատ սիրուն է, հետո որ հավերը հավաբնի, այտենց օբշի դուս են գալի, լմա ֆլեշմոբ։ Ինչ։ Ինչ ֆլեշմոբ, պարոն Կուռնուզյան, յուղի ժողովուրդը կանգնել է գյուղապետարանի մոտ ու ձեզ են քրֆում։ Ոայ հորը սարև, արա էլի դրանք ֆլեշմոբ են արա կազմակերպել։ Արա դե լավ, արա հորը սարև, արա։ Տեսեք, պարոն Կուռնուզյան, ըստ փաստաթղթերի, ձեր քարտուղարուհին ստանում է 25,000 դրամ աշխատավարձ, ինչը շատ տարօրինակ է։ Բայց ի՞նչ կա դրա մեջ տարօրինակ, 25,000-ի դրամը ի՞նչն է տարօրինակ։ Ներողություն, հարգելից, դուք 25,000 դրամի համար մի ամբողջ ամիս տանջվում եք։ Չէ։ Ի՞նչ մի ամիս, չէ, հա, մի 5-10 րոպե, չէ՞։ Հա, հա, էտի մաքսիմում 5-10 րոպե։ 2 րոպե, հա։ 1-ից 2։
Լուրջ եմ ասում, եղել է դեպքը 20 վարկան լուրջ եմ ասում. 10 րոպե, Ջեյմս Բոնդն եմ, ով եմ, ուզում եմ ասեմ 25,000-ը լավ փող է. Պարոն Կուռնուզյան, Գյուղապետարանի բյուջեից վերցրել եք 5 միլիոն դրամ ու ուզում եք գնալ գործով Եգիպտոս, ինչի՞, գործուղման։ Ճիշտն ասած, կա տես բան, եղել է տես բան, ես Եգիպտոս գործով եմ գնում, այո, ինչ խոսք, հիրավի անտարակույս երբևիցե։ Եվ էդ ինչ այց է, Եգիպտոս։ Ինքը գործնական այց է, ուրեմն ես սամալյոտով թռնում եմ Եգիպտոս, այնտեղից ավազ եմ բերում։ Ավազ եմ բերեմ, որ մեր ավազի հետ խառնենք, որ բերքը բերքարա տլնի, պտուղ տա, հասկանում եք։ Հարգելիս, դուք հասկանում եք ինչ եք ասում, դուք ինքնաթիռով իրավունք ունեք ընդամենը 30 կիլոգրամ բեր տեղափոխել։ Այ, ես տա գիտեմ ցավը տրամ, դրա համար ես որոշել եմ ամեն ամիս գնան, որ հասցնեմ կամած կամած այդ սաղ ավազը բերեմ տելաշեմ Բարձր, լավ, իսկ ինչ կպատասխանեք հետևյալ հարցին, ձեր բոլոր գյուղացիները պնդում եք, որ գյուղապետարանում դուք աշխատանքի եք ընդունում բացառապես ձեր բարեկամներին, պարոն Կուռնուզյան, դա ճիշտ է։ Այդպես բան չկա, այդպես բան չկա, հիրավի, այդպես բան չկա, չեք հավատում, մտեք դեմի ես դուռը, հաշվապահ Կուռնուզյանին հարցրեք, տեսեք, որ այդպես բան չկա։ Կարակիշտեք տակը կադրերի բաժին, հարցնեք Կուռնուզյանին, ասեք տես բան կա թե չկա։ Ասեք կարակիշտեք առաջարկ պահակին հարցնեք, ասեք Կուռնուզյան ջան, տես բան կա, կասի որ չկա, ուզմեք էլ փոբորիցս հարցրեք Սիմոնյանին։ Սիմոնյանը բարեկամ չէր, հա։ Այդ մոր կողմից է պրոստը։ Պարոն Կուռնուզյան ջանա, գյուղապետարանի բյուջեից վերցրել եք 1 միլիոն դրամ բարեգործության համար, ինչի՞։ Հա, ես ուրիշ ձևի մարդ եմ, էլի այդ մեր գյուղի չինարին եմ բարեգործություն արել։ Ախր ձեր գյուղի բնակիչները բոլորը գիտեն, որ չինարը մարմնավաճառ է։ Դե հա, ցավը տանեմ, ձերը գործ չկար, մեղքս եկավ, այդպես բարեգործություն արել, էլի ցավը տանեմ, իրավի։ Ահա, բայց գիտեք, որ գյուղում բոլորը պնդում են, որ դուք չինարի հետ նաև քնում եք։ Հա, դե մի անգամ էլ ինք ես իրա մեղքը եկա, ցավը տանեմ, ոչ ձերս գործ չկար, ինչ-որ։ Պարոն Կուռնուզյան, հաջորդ ամիս եք 1 միլիոն դրամ վերցրել բարեգործության համար, ինչի՞։ Ես էտենց եմ ցավը տանել, որ խմում եմ, գնում եմ բարեգործության մեջ։ Հենց խմում եմ, միանգամից ընկնում եմ բարեգործության մեջ։ Հա, հենա տենց տենց, բարեգործությունը եք անում անեք, ձեր գյուղի տրակտորիստ ծմբոյին բարեգործություն անեք, ոչ տուն ունի, ոչ էլ տեղ։ Հա, լավ չես այդ ասում, ով ապեր, է, ես էլ տղայ չեմ, որ կորյունին տես բարեգործություն անեք։ Կուռնուզյան, բա հիշում ես մի անգամ քեֆդ լավ եկար գյուղում, ինչքան էշկար սաղին բարեգործություն արեց։ Լավ չես ասի, չես խոսը։ Ու չգիտեմ, մի ասա արա։ Դա, պարզ է ինչ աստեղ կատարվում։ Որտեղ։ Բանը, ես մտածում եմ, որ կարալի ավյատել ձեզ բարեգործություն անել։ Հա, ես որ սեզ նայում եմ, շատ լավ աղջիկայր եմ, կակրած մի շիշել պիվա եմ խմել, մի հատ բարեգործություն, սրտան, սիրով սրտան։ Լավ, ես ինչ մարդն ես Երևանցում։ Տիկին ջան, ինձ կասեք ինչ է այստեղ կատարվում։ Որտեղ։ Ինչ ասեմ, անկեղծ ասեք ինչ է այստեղ կատարվում։ Անկեղծ ասեմ, երկու տարիա պլոտնի իրար հետ քնեմ ենք։ Ախի չես խոսքը։ Քնեմ եք, բայց ես դու մեր անձնական ավապ շատ անը։ Գյուղի կողքի խոստելում։ Որտեղ։ Գյուղապետարանի կողքի խոստել։ Հասկացանք, մեջքս հասկացանք բյուջեն որտեղից է հանած, պարոն Կուռնուզյան, դուք ձերբակալվում եք։ Պրոբլեմ չկա ցավը տանեմ, ես քո կյանքին էլ մեռնեմ, աստված քեզի հաջողի, լիքը լավ բաներ էլի, լավ այս է։ Արա, ախպեր ջան։ Ձերբակալեք, ձերբակալեք։ Արդար մարդ ախր պարոն Ապավենը։ Չստացվում։ Բայ դուրակ, ես նրա մասին լավ եմ գիտեմ, որ չի ստացվում։ Եկեք ձեզ մեծ լավ հողա տաս կամ մեր գիտի։ Համոզան։ Հիվապով։ Եկեք, եկեք։ Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը ու մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Սենոմի Retail Group Armenia ընկերության։
Իդեպ արդեն հասանելի է նաև Zara online հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Կհանդիպենք։